Տատ, ինչքան ժամանակ է այս վիճակն է։ Հիմա ձեր տունն էլ է լցվում։ Մեր տուն փլավ մեկ։ Անձրևներից։ Քանդելու ժամանակ, Ինչի ժամանակ։ քանդելու ժամանակ կրիշները, թե ինչ արեցին գմփուներով ու խողեր թափատունը։ Պանելն են, լամտի մի հատ նայա, ցավը։ Հիմա դե այդ վիճակն է, ուր է։ Արի էս սենյակը նայա, դա ինչ վիճակ մենք ապրել։ Հələ նայա, մեր տունը էս չոքա։ Հեսա սաղ ճաքեր է արդեն։ Էդի է տենց ա, բալկոնը տենց ա, էն սենյակը տենց ա, ցավը տանեմ։ Մենք ի վիճակի չենք։ Տատ ջան, ինչքան վաղ է այս վիճակն է։ Երբ որ կրիշ են քանդած, նույն օր այդ վիճակ։ Եկան քանդեցին, ասին պիտի սարքենք։ Եկած քանդած սարքելու համար։ Բայց թե ինչ եղավ, ինչ ձևով, անենց գմփուներով ես եմ եղել տուն ու իմ հարսս։ Ես ճվացի, ես իմացա նրա վրեն փլավ, ինք իմացավ իմ վրեն։ Որ ճվացի ելանք փախանք։ Տատ, բա այս անձրևը չի խանգարում, չի լցվում տուն։ Մենք տոննայով ջուր ենք թափել, անձրևային ջուր։ Հեն այն արանքներից գալիս է։ Բալկոնը տենց, էն սենյակը տենց պատա լրիվ արդեն որ ռեմոնտ ա, չորացեք թափի կետիկ։ Մեղնամ արևուտա, ես վիճակ եմ։ Իմ այս վիճակը ինչքան ժամանակ է, մի շաբաթ ա, 10 օր ա, մի ամիս ա։ Երբ որ քանդել են Էդվանից այդ վիճակ։ Երբ են քանդել էլի, չես հիշում։ Չգիտեմ, մեղնամ Չես հիշում։ Իրանք գիտեն։ Իրանք գիտեն։ Հիմա նայ, պատերի այնա, պատալոկները, պատալոկը սաղ, ճաքեր, ստեղանքներից ջուր չի լցվում բա։ Բա ինչ, ասում եմ, էլ մենք իլաժ չունեինք, փաթաթվել ենք շոր։ Այն սենակնում սաղ։ Էստեղն էլ ա, նայա։ Փտե թափերը։ Հա, հենա ճանք։ Հենա խոնավացած է պատը, հենա։ Հոգեզի չենք հափի ցավը։ Չէ, տատ ջան։ Ինչ վիճակ ենք։ Նայա ինչ վիճակի մեջ ենք ապրել մենք։ Արեն սենյակն էլ տես, մեղնամ արևի։ Հիսա, սաղ հենա, պատերը սաղ, պատալոկը սաղ ճաքած է։ Ստեղից էլ անձրևները կլցվի։ Իմ հաս սխտավ ջուր թափելով, վայրկյան մեկ կռանդ էր բացվել։ Մտեց սենյակի պատերը։ Ստեղ է։ Հա, հեսա։ Օ, հեսա, սա խոնավացած։ Այդ խոնավը ջանդամ հələ, պատերը նայա։ Օ, օ, այտա, ստե քնում եք։ Բա ինչ անենք, ուր եթանք։ Կպտնում ենք մի կարավատի վրա, մտնում ենք։ Էս է երեկ լավ չռած, իրանք Անձրև էր երեկ, հա։ Էս վիճակի ապրում ենք։ Որ ասեցի, ձեր տունը քանդվի, խի քանդեք իմ տունը, ինձի բան կսին։ Բա չեք ասեք քաղաքապետարան բան, որ եկեք տեսեք, գործը կիսատ եք թողել։ Քաղաքապետարանը լավ էլ խաբարա, թող մի հատ գա մտի տենա։ Մեղնամ արևից, ես էդ համ քաղաքապետարան ինչ ասեմ։ Հեսա, նա իսա։ Երեխիս մեկը բանակա, հավախից գզանգա, կսենք տուն չենք, տեղ ենք գնացել։ Չենք ըսոր տունը փլում ա վրեն է։ Հեսա, սա խոնավություն, այ տատ։ Իմ տղեն պատերազմի մեջ 5 տարի վեց ծառայեց իմ տղեն Համլետը։ Ես էսքան վախ չունեցա։ Ինչքան որ սրանից։ Ինչքան որ էսես բլի իմ ընտանիքի վրա կբլի մեռինք։ Գիշեր պարկում ենք, տեղ չունեինք, ինչ էինք։ Սա տներ, ռեմոնտեր է։ Էսի հարևանի տունն է։ Էսի եկավ, ըստ եղավ։ Այնա դուլա դրել ա, որ բան ան։ Մենք սաղ ամաներով Հեսա կաթում ա։ Ու վտանգավոր էլ է, ոսանքի մոտից է կաթում ա։ Նայա, էս պատը նայա, հա, էսա փայլում ա, անձրևը չէ։ Թաց է, այնա թաց է։ Բա։ Էս աղջիկներ տուն չէ, սրանն էլ ըստեղ ա։ Մի երեխա ունի, առայն, դե քուչե կոչ փլի վրին։ Տաշտ ա դրել, որ ջուրը լցվի, հետո դադարքի։ Ամաները տնում ենք, դա չռում ա, հետո տանում ենք լցնում զուգարան ջուրը։ Ի վիճակի չենք, ինչ անենք։ Քանի, ու մի քանի շենքերի տանիքներ ա, չէ՞, տատ։ Սրան էլ ա, ես չգիտեմ, էս երրորդ հարկեր չգիտեմ, կա, բայց երկրորդ հարկ, երրորդից առաջինից հավար չեմ։ Տնից դուրս։ Մի քանի շենքեր իբրև թե սարքում են, սարքուլ չէ, տանիքներ իբրև թե վերանորոգում են, բայց դե մինչև պրծնում են, այս խեղճ ժողովրդի վերևի ապրողները ասում են լոտկով պիտի բան անենք։ Սաղ Ստեն այստեղ անգլերից սաղ անձրևները կլցվի։ Ստեն նայ արա, խեղճ ժողովրդի անձրևները զաթու սկսում է։ Ստեն նայ, կիսատ, պռատ։ Ու մի քանի շենքեր ա, հինգը շենք ասեցին։ Դեկտեմբերի 9-ն է, գտնվում ենք Արագածոտնի մարզի Աշտարակ խոշորացված համայնքի Սասունիկ բնակավայրում։ Արդեն մի քանի օր է Շամշանքումը անընդհատ ահազանգեր է ստանում այս թաղամասի բնակիչներից, ովքեր իրենց մտահոգությունն են հայտնում, ասելով, որ Աշտարակի քաղաքապետարանը ասել էր, թե կարճ ժամանակում տանիքները վերանորոգվելու են, սակայն գործը կիսատ են թողել, ինչի պատճառով էլ սկսվել է անձրևներ եւ անձրևաջրերը լցվում են մարդկանց տները։ Մարդիկ ասում էին, որ եթե պիտի գործը չանեիք կամ կիսատ անեիք կամ փնթի ձևի, ավելի լավ է չանեիք, չգայիք, չքանդեիք։ Ըստ իրենց բնակիչների եկել են, քանդել են ու ասել են թազա կապիտալնի անելու ենք, բայց վայ են կապիտալնուն, որ այս ձևի պիտի արվի։ Ան հիմա տանիքում ենք, ներքևի տանիքի ամբողջ հատվածներից անձրևաջրերը լցվում է բնակիչների տները ու մի քանի շենքեր են, 4-5 շենք այս վիճակում է։ Հիմա արդյոք սա Արագածոտի մարզպետարանն է անում, թե Աշտարակ խոշորացված համայնքը, ապա դա բնակիչներին այս պահին այնքան էլ չի հուզում, հուզում է, որ որակ ապահովեն եւ շատ արագ, քանի որ ասում եմ, անձրևաջրերը լցվում են մարդկանց տները, մարդկանց նույնիսկ ննջարանները, խոհանոց, զալը ու ամբողջ այդ պատերը բորբոսնել են արդեն։ Նույնիսկ մի քանի մետրից հոտը, խոնավության հոտը զգացվում է։ Հմե սա շենքերը բա երբ եք պրծնու։ Մյուս տարի, այսինքն մարդիկ լոտկա առնեն էլի։ Մարդիկ լոտկա առնեն, լցվում անձրևները տները, է։ Զգուշ, զգուշ։ Աշտարակի քաղաքապետարանն անում թե ով։ Այստեղ էլ գործը կիսատ։ Հիմի լավ անձրև չի գալի, այ տատ։ Լավ անձրև չի գալի, բայց ամեն պայ կարող անձրև գա։ Անձրև որ եկավ, կլողանանք։ Լցվում է տները։ Լողանանք, կայնինք։ Սանասպետարան տելա նոր ինչ վիճակի է։ Բա մի հատ նորից զանգեք։ Մարզպետարան, քաղաքապետարան Աշտարակի, Արագածոտնի մարզպետարան։ Արագածոտնի քաղաքապետ միշտ է ինքը ստեղ։ Չի տենոր ինչ վիճակա բողոքել անել։ Ես խաբար չեմ, չգիտեմ։ Սա պատերը նայ, տատ, բորբոսն է անձրևից։ Բորբոսն է, բլում ա։ Բլում, բլում է, բլում։ Չգիտես կլուսացնես թե չէ։ Սա արանքից Չգիտեմ։ Մեր բախտ, ես ինչ։ Էս մի քանի շենքերն ա։ 1, 2, 3, 4, 5 շենք էլի։ Սաղ։ Ընտիր սարքել են, ասֆալտապատել են, ընտիր, երեխեքի խաղահրապարակ, բայց ում ա պետք որ շենքերի հետն անիծվում ա, լցվում ա։ Այնտեղ էլ մի շենքերի տանիքները սիրուն սարքած։ Էն այն շենքն էլ ա։ Կար։ Բալիս ես։ Էս էպ են տանիքները սարքելու պրծրեն էս խեղճ ժողովուրդը։ Անձրևները լցվում ա տները։ Ջանդամ չի լցվում։ Ես բա ջանդամ չի լց։ Խի քանդվի, խի լցվի, մեղ չեն ժողովուրդը։ Բա ինչով գամ։ Բալիս, բալ։